գրերը գարտիս համեջ դատար գովանդակությունը։ Մինը սրանց հոգտա։ Ասա այմա։ Հայր անգամտած եք նոր միանգամ գրեք, էլի։ Յուրա մեջ հնարավոր է այսքան էջ խրումբել։ Պատմությունը սալերի մեջ ծվարած դատարկվող գյուղի մասին է, որն ընդամենը 30 տարեց բնակիչ ունի։ Ապրում են ամենիչ կորցրած ու հնազանդ սպասում իրենց վախճանին, տեսել են երաշտ, սով, նույնիսկ երկրաշարժ։ 58-ամյա Անատոլյան գյուղի ամենաերիտասարդ կինը ընդունում է գյուղի դարբնի ամուսնության առաջարկը։ Այրին, որն առանց զավակի ապրել էր առաջին դաժան ամուսնությունը, պետք է որոշի կյանք շարունակել Վասիլի հետ թե ոչ։ Ընդունում է, եւ այդ գյուղում նոր կյանք է ծնվում։ Ներկայացման մեջ դա կյանք շարունակելու պատգամ է։ Քեզ ամուսնության առաջարկը։ Ուզում ասեմ, իրեր է թվակը, գինակ իմտոր։ Երկար էի փնտրում, թե ինչ կարելի է բեմադրել։ Մի քանի անգամ արդեն սա ասել եմ, նորից եմ ուզում ասել, որ չէի ուզում, որ այսօրվա պատերազմի մասին խաղայինք, որովհետև վիշտ այնքան թարմ է, որ խաղալ դա հնարավոր չէ։ Մյուս կողմից ինչ-որ մի բան խաղալ, ընտանեկան դրամական կոմեդիա, որի մեջ ոնց կարծես ոչինչ չի պատահել, նորից չէր լինի, եւ այս գործը, որ կարծում եմ իր մեջ ամեն ինչ ունի, մեր անցյալը ունի, մեր պատմությունը ունի, մեր այսօրը ունի, մեր զգացողությունները ունի, մեր տառապանքները ունի եւ հույսը, սերը, այսինքն մեր ոգու կամքը, մեր այն, որ մենք հարատևենք մեր ժայռերի պես, գյուղ, որը երբեք չպիտի կորցնենք։ Մենք այսօր երբեմն պատահում է, որ ասում են, դե ոչինչ, հիմա մի հատ սարերի մեջ կորած գյուղ էր։ Դրանք սարերի մեջ կորած գյուղ չեն, դրանք մեր հոգին են, դրանք մենք ենք։ Վիշտը, հավատալիքներն ու սովորույթները բեմից ներկայացվում է Լեռնային գյուղի կախարդական մանրամասներով, ցույց տալով իր իշխանությունը կերպարների նկատմամբ։ Հարազատ մնալով հեղինակի պատմողական տեքստերին, բեմադրող ռեժիսորը դրանք վերածել է բեմական դիալոգների, ձգտել են պահել արցախյան լեզվի շեշտադրումները, բարերի վերջավորությունները, բայց եւ խուսափելով ոչ արցախցի հանդիսատեսի համար անհասկանալի բարերի օգտագործումից։ Լեզուն շատ գեղեցիկ է, հնչյունայնությունը, իրեն կոլորիտը շատ գեղեցիկ է, եւ մեր բարբարները մեր լեզվի հարստություններն են։ Եվ ես ուզեցի, որ անպայման լինի այս լեզուն, մանավանդ որ ես մտա դրություն ունեմ, մենք հիմա 11 ներկայացում արդեն ծրագրված խաղալու ենք Հայաստանում տարբեր քաղաքներում, եւ ուզեցի, որ Արցախի լեզուն հնչի։ Ես դրան եմ կարոտ ու սուրտը մութունց կենցիր, Վանո ջան, 7 տարի է սուրտ։
Valinka eger para ha harazata Qarabağ tsiknega uran urakhutuna uran tukhurutuna uran espes ankerasirutyam harivanerin sirilav lasnan tsitsag ur kharnvatsa et knojo u inka özmaver pandini ujagini özümçve uran artsunknen khokhe ktasnan ti bats Latina ծիծաղ-ծիծաղին օդլա ծածտի։ Մինչ առաջնախաղն աշխատել են շուրջ 4 ամիս։ Դժվար էր ոչ միայն խաղը, այլև ներկայացմանը մասնակցելը։ Տիկին Կարինեն, երբ ասեց արի խաղա Անատոլիա կերպարը, եւ չէի ուզում, դժվար համաձայնվեցի, դժվար էր բեմ բարձրանալ, այսքան ողբերգություններից հետո ես չէի կարողանում բեմ բարձրանալ։ Բայց որ բացատրեց, որ իսկը քո կերպարն է արի, բայց տարիքով կնոջ կերպարը։ Մի կերպ ինձ հավաքեցի ու մտա։ Դրա հետի ես զգացումներդ երկաթի մեջ։ Շատ զիմ։ Ամեն պետ։ Դեն լավ կնի սիրելիս։ Ամեն պետ։ Լավ կնի սիրելիս։ Ներկայացումը բարության մեր ժողովրդի տարապանքների մասին է, պատերազմի, երկրաշարժի, սովի ու զրկանքների միջով անցած եւ անելանել է թվացող իրավիճակներից ելքի եւ հույսի ժողովրդի հավերժության մասին։ Ինչպես պիեսում ասում է, այդ մենք ենք նորից ծնվել, այդ մեր կյանք մենք ենք վերածնվել եւ ամենավերջում գալիս է նրան, որ այդ ծնունդը գյուղի շարունակությունն է եւ ընդհանուր եթե ընդհանրացնենք այս ծնունդը մեր ժողովրդի, մեր Արցախցու, մեր սարերի մեջ կորած Հայաստանի ցանկացած գյուղի վերածնունդի մասին է։ Ուզում եմ ասիմ, վեր խոսքերի իմաստը պետք չի փոխվի նրանից, թե ով ասում, թե չէ ինչո՞ւ դե խոսքերից։ Ան իմաստ արտահայտություն։ Եթե ինչ վեր Քրիստոս ասալ։ Մամիկո, դու տխմար իրալ ես, տխմար ես կմեր։ Եղավ։ Յուրաքանչյուր ռեժիսորի մուտք թատրոն, ես դա տեղի ռեժիսոր չի, թատրոնն է ռեժիսոր չի, պետք է դերասանի մոտ զարգացում լինի, դերասանի աջ լինի, շատ հետաքրքիր, չափից դուրս դժվար, բայց հասանք այս պահին, եղավ այն ինչ որ տեսակ, ինչ որ եղել էր ու շատ լավ եղավ ըստ մեզ։ Դերասաններն իրենց խաղով կարողացան դիպչել հանդիսատեսի հոգուլարերին։ Игра была настолько естественной артистов, что казалось, что это действительно вот наша деревня. Խաղն այնքան բնական էր, այնքան հուզիչ էր, հոգուս խորքում լացում էի, որովհետև մեր իրականությունն էր բեմից ներկայացվում։ Ես երախտապարտ եմ բոլոր նրանց, ովքեր ներդրում են ունեցել այս գործում։ Կարինե Քոչարյանը խոստովանում է, սկզբնական շրջանում Արցախում ոչ մի ծանոթ չուներ, հիմա արդեն ընկերներ, հարազատներ շատ ունի, դերասաններից մինչև հարևաններ, իսկ հանդիսատեսի արձագանքից առավել քան գոհ է։ Ես ասում եմ իմ դերասաններին, որ այնպես պետք է խաղանք, որ մեր ծափահարությունները ոտնկայս լինեն։ Այսօր մենք ունեցանք ոտնկայս ծափահարություններ։ Պատերազմից ու բազմաթիվ կորուստներից հետո բեմ դուրս գալն էլ համարձակ քայլ է, այնևս արդարացավ։ Չեմ կարծում, որ իմ արածը ավելի համարձակ այլ է, քան բոլոր այն արցախցիների, որոնք այստեղ ապրում են, այս հողի վրա եւ պահում են այս հողը։ Ես ուզեցի այդ արցախցիներից մեկը լինեմ, եւ ես ինչ կարող եի անել։ Ես արվեստագետ եմ, կարող եի բեմադրություն անել, եւ իմ բեմադրությամբ կարծես լինել մի մասը այն արցախցի արցախցու, որը պահում է այս հողը։ Ես էլ մնամ ու պահեմ այս հողը ձեզ հետ միասին։ Sarpe gidelim.
անթատելու կամ գրելու շենի պատմությունը։ Իրանց շենի կյանքի նոր էջը բացելու պատասխանատվությունը։ Դեռ առաջին պատերազմից է։
զոհվել։ Եթե իմանար, որ իմ բոլոր տղաները Մարտինը երեք պատերազմի, Վասիլը, եթե իմանար, որ իմ Վալիկան Շուշիում թողել է ամեն բան, իրեն տունը, իրեն ստեղծագործական կյանքը, Շուշի մշակույթի տանտնօրենուհին է եղել։ Այսինքն այս մարդիկ, որ այսօր կանգնած են բեմում, ես նրանց բոլորին համոզել եմ, որ նորից գան, որովհետև իրեն գիտեն, որ արվեստով, որ թատրոնով իրանք կարող են Արցախի ձայնը տանել ամեն տեղ, ես իրենց տանելու եմ ամենուր, որպեսզի մենք ասենք, որ նայեք Արցախը կա ու պիտի լինի, այսօր, այս մեր պատմության մեջ, այս տանը, որ 30 տարի Արցախի դիկունքին է պատերազմից հետո առավել, եւ ձեզ, եւ իմ այս ընտանիքին, որոնք իսկապես ես եկել եմ իրենց օգնելու, բայց